Հայաստան Դաշինքը իր ծրագրում արդեն իսկ տեղյակ եք նշեց, որ Կոնդի պետական ամառանոցները վերադարձվելու են, ավելի ճիշտ տրվելու են զինվորին, պատերազմ անցած զինվորին, վիրավորված զինվորին, զոհված հերոս տղերքի ծնողներին, այն վերածվելու է վերականգնողական կենտրոնի, մյուս կողմից ավելի ճիշտ ավելացնեմ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունը, որ ստեղծվելու է վետերանների նախարարություն կամ գերատեսչություն, էական չէ դա, բայց կարևորը այստեղ այն է, որ զինվորը, պատերազմի մասնակիցը, զոհված տղերքի ծնողները այսուհետ մի նախարարությունում, մի գերատեսչությունում կարող են ստանալ իրենց հարցերի բոլոր պատասխանները և կստանան լուծումներ իրենց հարցերին, ինչ վերաբերում է Կոնդի ամառանոցներին, ապա այն վերածվելու է միջազգային մակարդակի վերականգնողական կենտրոնի, որտեղ մեր տղաները, վիրավոր տղաները ստանալու են բարձրակարգ բուժում, ստանալու են այն ամենը, ինչ իրենց անհրաժեշտ է, և միաժամանակ այստեղ լինելու է հոգեբանական կենտրոն, որով անցնելու են զոհված տղերքի ծնողները, պատերազմով անցած բոլոր տղերքը, այսինքն ես ասեմ արդեն, որ կան միջազգային կառույցներ համապատասխան, որոնք պատրաստ են համագործակցել, կան ներդրողներ, որոնք պատրաստ են իրենց ուշադրությունը բերել այս ծրագրի իրականացմանը. Սա վերաբերմունքն է Հայաստան Դաշինքի, Ռոբերտ Քոչարյանի, հայ զինվորի բանակի նկատմամբ, և ես որպես ճշմարտություն սերունդների համար նախաձեռնության հեղինակ զրուցել եմ բազմաթիվ անգամ և վիրավոր տղերքի և պատերազմի մասնակիցների և զոհված տղերքի ծնողների հետ, ասեմ, որ շատ լավ արձագանք է գտել այս նախաձեռնությունը և նրանք միայն ողջունում են այս քայլը, և կա զուգահեռ աշխարհ, որտեղ առայժմ գործող վարչապետի պաշտոնակատարը շարունակում է վարկաբեկել մեր զինվորին, մեր բանակը, և անում այնպիսի հայտարարություններ, որը իրեն անգամ թույլ չէր տա անել մեր թշնամին։ Տեսեք, արդեն քանի օր քննարկվում է նրա այն հայտարարությունները, որ զինվորը անասնակեր է կերել, որ կոնֆետ են նետել, և ճանկրտելով զինվորը գնացել է դեպի այդ կոնֆետը։ Ինչ ասեմ, այստեղ մնում է ասեմ, որ ինքը նետվում էր օլիգարխների նետած կոնֆետների հետևի ճանկրտելով ասֆալտը, այդ կոնֆետը ստանալու համար գրում էր հոդվածներ կամ չէր գրում նայած ինչ էր պատվերը, և անցնելով այդպես շանտաժի ճանապարով մեր աչքի առաջ է դե եղել, իմ աչքի առաջ է եղել, ես տեսել եմ, թե նա ինչ էր անում, որ ասենք օլիգարխների նետած կոնֆետին հասներ, և ցավոք նա հասավ վարչապետի պաշտոնին, և այստեղ այդ կոնֆետի համար ավերեց մի ամբողջ երկիր, և հիմա ինքը հասկանալով, որ իր վարկանի շկտրուկ անկում է ապրում, հասկանալով, որ ինքը հաղթանակի ոչ մի շանս չունի, ինքը արդեն ամեն ինչ անում է, և այդ բռնության կոչերը, որը արդեն վտանգավորության աստիճանի է հասնում, ինքը ամեն ինչ անում է, ես իրեն շատ լավ եմ ճանաչում, ինքը ամեն ինչ անում է, որ իրավիճակը հասցնի Բախումների, նա դրա վարպետն է, մարտի 1-ը դրա վառ ապացույցն է, վառ օրինակն է, ես հիմա ձեզ ուզում եմ մի բան պատմեմ, որը երբեք մինչև այժմ ինձ թույլ չեմ տվել պատմելու, 2008 թվականի մարտի 1 ժամը 5-ի սահմաններն են, արդեն իրավիճակը լարվում է, բայց արյուն չի հեղվել, մարդիկ շին հրապարակի ձողեր են փոքում, կողքի այգու ձողեր են փոքում, և մոտենում եմ Միասնիկյանի արձանի մոտ կանգնած Նիկոլին ու ասում եմ, իրավիճակը դուրս է գալի վերահսկողությունից, ավելի լավ է մարդկանց կոչ արեք, գնան տները, հատկապես, որ Լևոն Տեր-Պետրոսյանը արդեն իսկ ասել է, որ չի գալու, փրկեք իրավիճակը, և նա, երբ կողքին կանգնած մեկ այլ հայտնի մարդ, որի անունը դեռ չեմ տալի, նա ուղակի ծիծաղեցին, հրհրացին ու ասեցին, դա մեզ պետք չի, եթե քեզ պետք է, դու էլ հայտարարի։
Այդ մարդը այսօր վարչապետի աթոռին նստած ամեն ինչ անում է, որ մեզ տանի բախումների, հուսով եմ քաղաքական մյուս ուժերը ամեն ինչ կանեն, որ նրա այդ չար մտադրությունը չիրականանա, եւ ես կոչ եմ անում կենտրոնական ընտրական հանձնաժողովին ուշադրություն դարձնել այդ Արարածի հայտարարություններին, նկոչերին, հայոյանքներին եւ կարծում եմ ճիշտ ժամանակն է, որ նա դուրս մնա ընտրաշավից, որովհետեւ նման մարդը չի կարող հավակնել իշխանության, նույնիսկ պատգամավոր դառնալու։ Տեսեք, ես հիմա մինչ այստեղ գալը արդեն իսկ լրատվամիջոցները հաղորդեցին, որ հրապարակվելու է մի տեսանյութ, որտեղից պարզ է դառնալու, որ այս կապիտուլյանտը, պարտության խորհրդանիշը ինչ որ մեկին ասում է, որ ես պատրաստ եմ գիշ խաղալ, մարդկանց ասել, որ ոչ 20 տարում բանակցային գործընթաց որպես այդպիսին չի եղել, եւ որի արդյունքում, որի հետևանքով երկիրը պետք է գա հասնի պատերազմական իրավիճակին։ Իհարկե կլսենք ամբողջական այդ ձայնագրությունը, որը խոստացել է հրապարակել, բայց արդեն իսկ այդ հատվածը մեզ նորից սարսափել, հունից հանում է, չգիտեմ, ինքը պաստորեն, տեսեք, եկավ մեզ պատերազմ բերեց, եւ դրանից հետո շարունակում է կարճաց մնալ իշխանությունից, ուզում է վերարտադրվել, իհարկե դա չի հաջողվի, բայց տեսեք ում հետ գործ ունենք, ուր ենք հասել։ Եվ ես, չգիտեմ, հարցերի ընթացքում դեռ կանդրադառնամ այլ հարցերի, այլ խնդիրների, օրինակ ԱԱՀԾ-ի հրապարակված վերջին տեսանյութին, որտեղ խոսվում է կամավորական ջոկատներից մեկի հրամանատարի մասին, որը այդ հաղորդագրության համար ԱԱՀԾ-ը գործակալ է, ուզում եմ ավելի մանրամասն խոսել բանակի այդ կոնֆետի, այդ նրա ասասների իմաստի մասին, կամ ասենք ինչու են անդադար մեղավորներ փնտրում Շուշին հանձնելու մեջ, երբ որ գլխավոր գերագույն մեղավորը Շուշին հանձնողը հենց ինքն է, հուսով եմ հարցերի միջոցով շարունակենք քննարկում։